ասենք շնորհավոր ժողովրդան մեր մասնաճյուղի բացումը։ Ամերիաբանկը բացում է իր հերթական նոր մասնաճյուղը, ընդ որում այս տարվա 5-րդ մասնաճյուղն է։ Եթե նկատում եք, այս տարի բավականին բարձր տեմպերով ընդլայնվել ենք եւ բացել ենք 5 մասնաճյուղեր, որոնցից 4-ը Երևանում եւ 1-ը Հրազդան քաղաքում։ Մենք մեր քաղաքականությունը ցանց ընդլայնելու շարունակելու ենք, տարեկան 1-2 մասնաճյուղ կբացենք, որպեսզի կարողանանք մեր հանրապետության բնակչության կարիքները բավարարենք բոլոր այն տեղերում, որտեղ ունենք մեր թիրախային հաճախորդների կենտրոնացում։ Միևնույն ժամանակ ցանկանում եմ նշել, որ մեր հիմնական շեշտադրումը ավելի շատ թվային ուղիների վրա է եւ փորձում ենք զարգացնել հիմնականում ինտերնետ բանկինգի եւ էկոհամակարգերի միջոցով հեռահար օնլայն սպասարկումը, եւ այդ առումով ցանկանայի նշել, որ այս պահի դրությամբ մեր բանկում գործարքների ընդհանուր 10%-ից էլ փոքր մասն է մասնաճյուղերում իրականացվում, սակայն քանի որ հաճախորդների բազան անընդհատ ընդլայնվում է, միևնույնն է տարեկան 1-2 մասնաճյուղ բացելու անհրաժեշտություն ունենում ենք։ Առիթը օգտագործելով կուզենայի նշեի, որ բացի մասնաճյուղերի բացումը շատ կարևոր է մեր համար նաև փոքր եւ միջին բիզնեսի զարգացումը, եւ այդ առումով այս պահին ունենք բավականին գրավիչ արշավներ, որոնք ուժի մեջ են լինելու մինչեւ մարտի 31-ը, եւ թե մյուս ծառայությունների գծով, եւ թե մասնավորապես փոքր եւ միջին բիզնեսի արշավների գծով հաճախորդներին հրավիրում ենք օգտվելու Մալաթիա մասնաճյուղի, նորաբաց մասնաճյուղի ծառայություններից, որովհետեւ արշավի պայմանները իսկապես աննախադեպ պայմաններ են, եւ լավ հնարավորություն է օգտվելու այդ նոր առաջարկող ծառայություններից եւ հնարավորություններից։ Մեր մասնաճյուղերը մենք հիմնականում աշխատում ենք ստանդարտը պահել, նույն չափանիշները պահել, որպեսզի հաճախորդները բանկի որ մասնաճյուղ էլ մտնեն, նույն սպասարկման որակը, նույն ծառայությունները ստանան։ Այդ առումով սկզբունքորեն չի տարբերվում, բայց քանի որ նորաբաց մասնաճյուղ է, որոշակի գրավիչ արտոնյալ պայմաններ ենք նախատեսել առաջիկա մի քանի ամիսների համար, որպեսզի հաճախորդների համար ավելի գրավիչ լինի այս մասնաճյուղը։ Կարծում եմ, լավ հնարավորություն է, հատկապես որ տվյալ տարածաշրջանում, Մալաթիա Սեբաստիայում մենք մասնաճյուղ չունենք, եւ վերջապես նաեւ այս համայնքի հաճախորդների կարիքները կկարողանանք սպասարկել։ Շնորհավորում եմ բոլորին մեր Մալաթիա մասնաճյուղի բացման կապակցությամբ, ինչ որտեղ մասնաճյուղի բացումը մի փոքր ուշացված էր, քանի որ մեր հաճախորդների կողմից շատ մեծ ակնկալիքներ կային այս վարչական շրջանում մասնաճյուղ բացելու համար, եւ նախև առաջ ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր բոլոր հաճախորդներից, ովքեր համբերատար սպասել են այս մասնաճյուղի բացմանը եւ մեր հետ են եղել այսքան ժամանակ։ Մեր Մալաթիա մասնաճյուղի բացման կապակցությամբ ունենք արշավ, որի շրջանակներում առաջարկում ենք արտոնյալ պայմաններով մի շարք ծառայություններ, ինչպես ֆիզիկական անձանց համար, ինչպես նաև իրավաբանական անձանց համար։ Ֆիզիկական անձ հաճախորդների համար առաջարկում ենք անվճար overdraft այն եւ credit card-եր անվճար սպասարկմամբ, ինչպես նաև բացվում է հաշիվ անվճար իր ծառայությունների ողջ փաթեթով։ Տրամադրվում է նաև ինտերնետ եւ մոբայլ բանկինգ ծառայությունները անվճար։ Իրավաբանական անձ հաճախորդների համար առաջարկում ենք բիզնես կարդ առաջի տարին անվճար սպասարկմամբ, ինչպես նաև կազմակերպության 2 ղեկավարներին վճարային կարդ կրկին առաջի տարին անվճար սպասարկմամբ, ինչպես նաև տրամադրում ենք ինտերնետ եւ մոբայլ բանկինգ ծառայությունները։ Մասնաճյուղը, ինչպես տեսնում եք, ամբողջական հագեցված է եւ նոր դիզայնի ներքո է ներկայացված։ Մասնաճյուղը շատ ունի բավականին մեծ հարմարություններ պարկինգի, առանձնացված սպասարկման զոնայի եւ մի շարք այլ ծառայությունների մասով, որը կարծում եմ, որ
մեր հաճախորդների բոլոր ակնկալիքները եւ սպասումները կապահովի։ Թվով 5-րդ մասնաճյուղն է այս տարում արդեն բացված, իսկ ընդհանուր արդեն 23-րդ մասնաճյուղն է մեր ընդհանուր մասնաճյուղային ցանցում։ Այսպիսի գեղեցիկ եւ շատ հաճելի միջավայր են ստացել։ Տարածքը բավականին հարմարավետ է, ես հասցրել եմ արդեն 2 անգամ օգտվել։ Ծառայությունների մակարդակն էլ, ինչպես մյուս մասնաճյուղերում, այնպես այստեղ շատ բարձր մակարդակի վրա է։ Ամերիաբանկի հաճախորդ հանդիսանում եւ որպես իրավաբանական անձ, տնօրեն եւ որպես ֆիզիկական անձ, արդեն աշխատում ենք ավելի շատ, երևի թե 10 տարուց ավելի։ Այս վարչական շրջանում ի՞նչ ապրում եք, Ես այս վարչական շրջանում չեմ ապրում, բայց մեր գործունեությունը իրականացնում ենք այս շրջանում, մեր գլխամասը այս շրջանում է եւ շատ հարմարավետ է մեզ համար այստեղից օգտվելը։ Այսպես ասեմ, ոնց որ մեր համար բացած լինեն, այսինքն այդքան հարմար է մեզ։ Միջև այս ճիշտ ասած օգտվում էին կենտրոնում, կենտրոնի մասնաճյուղերից, որը տարածքի առումով բավականին անհարմար էր, էլ չեմ ասում, որ մեքենաների պարկինգի խնդիր կա կենտրոնում։ Իստեղ շատ ավելի հարմար է։